44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի եզրակացությունը պատրաստ է, հանձնաժողովը ավարտել է իր աշխատանքը։ Այս մասին սեպտեմբերի 5-ին հանրային հեռուստաընկերության եթերում հայտարարել է Պաշտպանության հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը, նշելով, որ հոկտեմբերին ինքը նամակով դիմելու է խորհրդարանի նախագահին դրան փակնից հրավիրելու համար, որի ընթացքում կներկայացվի հանձնաժողովի զեկույցը, հանրությունը կկարողանա ծանոթանալ միայն ելույթի հատվածներին, ոչ զեկույցի ամբողջական տեքստին, քանի որ այն կախնի տեղեկատվություն է համարվում։ Հարևանների տարածքային ամբողջականությանն ուղղված ցանկացած սպառնալիք կամ սահմանների վերագծում կարմիր գիծ է Իրանի համար, սեպտեմբերի 6-ին հայտարարել է երկրի ԱԳ նախարար Աբաս Արաղչին։ Թուրքիայում կանալի 3+3 ձևաչափով ԱԳ նախարարների հանդիպման օրն էլ որոշված է, այս մասին նույն օրը հայտարարել է Հայաստանում Իրանի դեսպան Մեհիդ Սոհբանին։ 3+3 հարթակը ենթադրում է Հայաստանի, Ռուսաստանի, Իրանի, Ադրբեջանի և Թուրքիայի ԱԳ նախարարների մասնակցություն։ Վրաստանը հրաժարվել է միանալ այս հարթակին։ Ադրբեջանն ու Հայաստանն արդեն համաձայնեցրել են խաղության պայմանագրի տեքստի գրեթե 80%-ը։ Այս մասին սեպտեմբերի 6-ին հայտարարել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, նա նշել է, որ արդեն հասել է սահմանազատման փուլը։ Սահմանազատվել է 13 կիլոմետրանոց սահմանը, բայց Հայաստանի հետ մեր սահմանը 1000 կիլոմետր է, բայց սա ճիշտ ուղղությամբ արված քայլ է, և մենք հուսով ենք, որ Ադրբեջանի կողմից ներկայացված խաղաղ բանակցությունների հետ կապված նախաձեռնությունը կհանգեցնի խաղության պայմանագրի ստորագրմանը, ասել է Ալիևը։ Սեպտեմբերի 28-ից 29-ը Մայր տաճարը կվերաոցվի 2012 թվականից վերանորոգվող Մայր տաճարը կսկսի դիմավորել հավատավոր մարդկանց, թեև որոշ հատվածը կշարունակի փակ մնալ։ Քաղաքացիները սեպտեմբերի 28-ի երեկոյան ժամը 17:00-ին Սուրբ Տրթատի բաց խորանում կմասնակցեն միրոնօրհնության արարողությանը, հաջորդ օրը սեպտեմբերի 29-ին ժամը 10:30-ին Մայր տաճարի վերաոցմանը։ Մայրաթորի տեղեկատվական բաժնից տեղեկանում ենք, որ միջև շաբաթվա վերջ բոլոր հրավերները ուղարկվելու են։ Ըստ ԶՆՄ-ներում շրջանառ ող լուրերի Փաշինյանը հրավեր չի ստացել։ 72 կիլոգրամ քաշային ըմբիշ Աշոտ Խաչատրյանը սեպտեմբերի 5-ին դարձել է Իսպանիայում ընթացող աշխարհի երիտասարդական առաջնության արծաթե մեդալակիր, այս մասին հայտնում են ըմշամարտի ֆեդերացիայից։ Իսպանիայում ընթացող ըմշամարտի աշխարհի միջև 20 տարեկանների առաջնությանը Խաչատրյանը հաղթել էր ադրբեջանցի մրցակցին և դուրս եկել եզրափակիչ։